Բարի երեք այսօր ուրբաթը 22-22 և մենք սկսում ենք հայկական ուրբաթը։ Սեր հեռուստատողներ, Երևանում տեղադրվեց Մարշալ Բաբաջանյանի հուշարձանը և այն, ինչպես Միկոյանի հուշարձանի ենթադրյալ տեղադրման ժամանակ, բուրըն բանավեճ ստեղծեց մեր հասարակության մոտ։ Խնդիրն այն է, որ մեր հասարակության մի մասը գտնում է, որ Մարշալ Բաբաջանյանի արձանը սովետական, իր ոճով, իր էությունով սովետական է, ստալինյան է, գերեզմանային է և չի բռնում ժողովրդավարական ազատ Հայաստանի էսթետիկական ընկալումներին, եթե ընդհանրացած ասենք։ Մյուս կողմից դու գիտեք, որ Մարշալ Բաբաջանյանը, որը գլխավորում էր սովետական միության տանկային գերատեսչությունը, մասնակցեց, եթե չեմ սխալվում, 1956 թվականին Բուդապեշտում հունգարացիների ապստամբության ընդեմ սովետական միությանը և պաշտոնական տվյալներով այդ ցույցերի ցրման ժամանակ մահացավ 2652 քաղաքացի և 19226 մարդ վիրավորվեց, ու ենթատեքստ այն է, որ Բաբաջանյանը սովետական միության ոչ թե հերոս է, այլ դահիճ, որը մասնակցել է այլ ազգերի կոտորածին, ճնշման ազատության և խորհրդային միությունից ազատված, անկախություն ձեռք բերած Հայաստանը չպետք է նման գործչի արձանը դնի։ Մյուս կողմից նա մեր ազգային հերոսն է, նա մեր, ինչպես դասագրքերում են սովորացնում, մեր հպարտությունն է, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, դրանից հետո, և կարծիքները միանշանակ չեն, այսօր մենք կփորձենք քննարկել այդ արձանի տեղադրումը թե էսթետիկայի, թե նաև գաղափարախոսության երկու այս հարթություններում։ Մեր առաջին հյուրը մենք հրավիրել ենք արձանի հեղինակին, քանդակագործ Համլետ Մատենյան, խնդրեմ պարոն Մատենյան, համեցեք։ Շնորհակալություն հավի ընդունելու համար։ Պարոն Մատենյան, ոնց առաջացավ այդ արձանը ստեղծելու գաղափարը։ Պաշտպանության նախարարությունը մրցույթ հայտարարեց, այսինքն պաշտպանության նախարարությունը որոշել էր, որ համազած Բաբաջանյանի արձանը պետք է Երևանում տեղադրվի։ Ես մասնակցել եմ մրցույթին, շահել եմ, պատվեր եմ ստացել և կատարել։ Մենք բոլորս տեսանք արձանը, դուք նույնպես լսել եք ենք քննադատությունը, որ կա այդ արձանի շուրջ և հերթով գանք քննադատությունը։ Քննադատություն առաջին, որ սա սովետական էպոխայի արձան, այ ոնց որ նայում ես, ոնց որ այդպես կին չեն իննա նստում, այտենց արխայիկ, ստալինյան, իսկ մենք ապրում ենք ժողովրդավարական Հայաստանում և դա մեր չի բռնում մեր տեսլականին, խնդրեմ։ Հա, բայց բանը, Բաբաջանյանը ստալինյան ժամանակաշրջանի, մեզնից տեղ շատ է ունել երևի։ Մեկ, օրինակ, ես կոմունիստական շրջանի ծնունդ եմ և այդ դաստիարակությունը ստացել եմ։ Հիմա ինչքան էլ ուզում եմ այդ ազատական գաղափարները իմանամ, ես ընդեղից վերցնում եմ նորմալ բաները, բայց թե իմ մեջ մի քիչ էլ նստած է, իմ համար ինքը հերոս է, մեծ հերոս, մեծ հայ։ Ստեղ խոսքը արձանի մասին է, հələ թողեք։ Հիմա արձանի կասնենք, դե հիմա եթե մարդը ստալինյան ժամանակացավ, ստալինյան մարշալի կամ գեներալի կամ զինվորի շորահակե, ես կարող Ալեքսանդր Մակեդոնացու շորահակեի։ Հա, բայց Երևանում դնել, որը նորանկախ երկիրը փորձում է ժողովրդավարությունը, ստալինյան ոճի արձան, դա ճիշտ է, դու կարծում ես։ Իհարկե։ Պատմություն, գիտեք ինչ կա, հիմա նույն ձևի կարանք Վիկտոր Համբարձումյանի արձանն է չդնենք, էլի ստալինյան ժամանակի մարդա, կամ ես համեմատություններ չեմ անում, ասենք այն գիտության մարդա, այն մեկը զինվորական, վերջին հաշվով, եթե կա պետություն, կա ժամանակաշրջան, կա զինվոր, չէ, կա հրամանատար, կա նախագահ, այն ժամանակ ցեկայի քարտուղար էր, հիմա նախագահ, իսկ թվում է տեղերը փոխելից շատ բան չի փոխվում։ Այդքան էլ է տենց չի, եթե պետություն ա, կա ղեկավար, ուրեմն… Այսինքն ինքը ստալինյան էպոխայի մարդ է, դրա համար արձանը… Ախր անընդհատ ասնեք ստալինյան, հա ստալինյանը, ինչ վատ ա, որ ստալինյան էպոխայի, այդ մարդ է ժամանակացվ է, ինչ էպոխան փոխեր, հիմա այդ մարդ է ժամանակացվ է, այդ էլ իրա հայրենիքն ա եղ, այսինքն ինքը ծնվել ա մի տարածքում, որտեղ ստալինյան, լենինյան,
Չէ, եւ այլ եւ Բրեժնևյան, հա։ Բարոյան, տեսեք, խոսքը ոչ թե մարդու մասին է, այլ արձանի մասին, այլ արձանը իր շունչով, այդպիսի էպոխայ արձանը։ Հիմա ես ձեզ մի հատ բան հարցնեմ, այն ճարտարապետական, գեղագիտական լուծումներով ան Ստալինյան, այ դա են ասում ձեզ։ Հա։ Հարու ջան, ճարտարապետական, բայց այդ ո՞վ է որոշել, որ տենց բան ասում, կամ դրա մասը գոնե ընկալում է այդպես։ Չէ, հիմա դրա մեջ ի՞նչ վատ բան կա։ Ուրեմն ճարտարապետությունը ավելի մեծ գաղափարախոսություն է, քան քանդակագործություն։ Հիմա Մոսկվայի Ստալինյան շենքերը, որ Հալաբյանը արել է, այդ մեծ շենքը, որ հիմա այսօր մեկն է Միդնա, վատ շենք, հա՞։ Այդ ժամանակի շենքը, ասենք, այդ ժամանակ այդ երկրի, ասենք, ղեկավարը Ստալին, այն դրել են Ստալինյան, էլ ինչի ան։ Հիմա ինչ որ մի բան վերել կպցնելով չի նշանակում, կամ դե հիմա պատմությունը ինչ որ տեղեր բան արել, բացահայտել է, որ Ստալինը այդքան էլ լավ մարդ չի եղել։ Հիմա մի տեղ էլ կա, որ ասենք, կան դրվագներ, որ Ստալինյան ժամանակում շատ հետաքրքիր բաներ էլ է եղել։ Պտենց չի, որ մենակ, ախր ամեն ինչի մեջ ինչ է գանթած վատը տեսնում։ Պարոն Մատրյան, մյուս կողմից ասում եմ, որ այդ արձան նման է գերեզմանային արձանի, հա, այն որ դնում են գողերին եւ այլ նմանություններ էին գտել, համաձայն եք թե ոչ։ Գիտեք ինչ, ես մի հատ նախ կուզենամ իմանամ, ասենք, ինչ է նշանակում գող։ Ահա, դուք չգիտեք, մեր աշխատանքը։ Չէ, ես չգիտեմ։ Հիմա ես միամիտ մարդ եմ, միամիտ լորեցի, չգիտեմ ինչ է գողը։ Հիմա ասենք այդ գողի բանը որն է։ Դուք չեք տեսել արձանը։ Չէ, գողի բանաձևը մի հատ ասեք, ես ասեմ արձանը գողի է, թե գողի չի։ Գողի բանաձևը, այսինքն ինչ պետք է լինի գողը։ Բոյով, քաչալ, չգիտեմ, գժի հայացքով, ինչ պետք է լինի այդ գողը։ Հիմա անցնեմ երեզմանային, այդ որ այդ մի կողմն եք հարցնում։ Բանը դե հիմա եթե բայց բազմ այդ գողը ճաշակով մարդ է, որ գերեզմանություն, ասենք, արցան է ուզեցե պատվիրի, որը հետո դարել է ինչ որ սիմուլ, չէ՞, ասում են գողի արցան։ Այսինքն հիմա դա չգիտեմ ոչ ասեմ, չգիտեմ տեսակ ասեմ, ինչ ասեմ, ոնց ուզում եք ասեմ։ Ասում են էսթետիկ չի։ Հիմա այդ ո՞վ է որոշել։ Ախր այդ է չեմ կարում հասկանալ, ո՞րն է էսթետիկ։ Դա հարաբերական բան է։ Հիմա ձեր համար էսթետիկ չի, ստեղ կարող է մեկի համար էսթետիկա։ Այսինքն իմ կարծիքով մշակույթը չպետք է պարտադրես։ Ուրեմն ամեն մարդ ունի իր մշակույթային ընկալումը, ճաշակի։ Հա։ Հիմա մեկը ջազա սիրում, մեկն էլ ջազը լսում է, ասում է գլուխս ցավում է, կամ այդ ծաներ ռոկը։ Հիմա պարտադրենք։ Հա։ Բարի, հիմա գանք արձանի գաղափարական մասին։ Մարդիկ ասում են, որ Մարշալ Բաբաջանյանը 1956 թվականին Հունգարիայում սպանել է 2652 մարդ։ Նա մարդասպանը։ Ինչու եք դուք դրել նրա արձանը մեր քաղաքում, ինչու եք քանդակել։ Դե հիմա գիտեք ինչ կա, բանը Նապոլեոնն էլ, ուրեմն մենակ 400,000 մարդ բերեց Ռուսաստանում թողեց, չէ՞։ Բայց ֆրանսիացի ժողովուրդը իրան պաշտում է, միջի հիմա իր օրենքներն էլ իհարկե դե անը դրել է, որ Նապոլեոնը առաջընթաց է բերել, ինչ որ ինչ արել, թեղափոխություններ, բուրժուական բան, ես այդպես պատմաբան չեմ, բայց մոտավորապես ասում եմ, ասենք ջարդել է, ուզեցել է, ոնց որ ասենք Ալեքսանդր Մակեդոնացի հելենական մշակույթ էր տարածել։ Ասում են անկեր են մարդ սպանելով տարածել։ Իհարկե։ Նորմալ է, այդ մասշտաբի գործիչների համար մարդասպանելն էլ է նորմալ է։ Դե հիմա ես դատավոր չեմ։ Հիմա դուք ասում եք, չէ՞, որ նորմալ է մարդասպանելն է։ Ձեր զուգահեռը Նապոլեոնի հետ ինչու մի քիչ ճիշտ չի, տեսեք, մարդիկ ասում են, մենք մի երկիր ենք, որը սովետի դեմ դուրս եկավ, պայքարեց, անկախություն ձեռք բերեց, հիշում եք։ Հունգարները նույնպես մեր նման դուրս էին եկել սովետի դեմ և ուզում էին անկախություն ձեռք բերել։ Բայց ո՞վ է ասում։ Սա այն մարդն էր, որ եկավ և տանկերով տրորեց անցավ հունգարներին։ Հիմա բայց ո՞վ է ասում, որ մենք, ասենք, վեր ենք կացել սովետի դեմ, դեմ ենք եղել, դուս ենք եկել ու սովետը փնրզել ենք։ Այտենց բան չկա։ Չէ, մենք չենք անկախացել։ Իհարկե չի։ Չէ, անկախացել ենք, բայց աշխարհում պրոցեսներ է եղել, մենք այդ պրոցեսի տակ ենք ընկել, ոչ թե մենք ելել ենք սովետի դեմ պայքարել։ Որ մենք պայքարում ենք, ասենք, որ ստեղուն է դեմ կպայքարենք, Թուրքիան կոչնչացնենք, կամ այդ Սարկովի Ադրբեջանը։
Այսինքն, այն որ Բաբաջանյանը Հունգարիայում ճնշել է, սպանել է մարդկանց, դա ձեզ իր պետության շահն է պաշտպանել, որտեղ որ ինքը ծնվել, մեծացել եւ մարշալ է դարը, իր հիմա նույն ձեւի կասեք, որ ինչի՞ է Բեռլինը գրավել։ Ընդեղ էլ է մարդ սպանել, այդ գերմանացի զինվորը մարդ չի։ Այնտեղ պատերազմ էր, կռիվ էր։ Հա։ Այստեղ խաղաղ ցուցարար։ Ոնց այդ խաղաղ ցուցարար չի լինի։ Խաղաղ ցուցարար։ Բանել է տենց արին էլի, որ այսօր ամբողջ քիթները խոթեցին այդ բանը։ Ուկրաինա։ Չէ, Ուկրաինա այդ գործուն է։ Պրիբալ բանը։ Այս չէ, հենա դա ուրիշ հարց է։ Մակեդոնիա բան են Հարավսլավային նման երկիրը։ Հարավսլավային երկիրը Սերբիան։ Բան արեցին, հետո արանքը մի հատ ինչ որ թուրքական երկիր ստեղծեցին նորից, չէ՞, հենա ձերի հետ։ Գրող Վալա Մարտիրոսյան, խնդրեմ պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն ավելի համար։ Ձեզ դուր ես զգում եմ դու շատ ուրախ եք ինչի լսելով պարոն Մատինյանի տեքստը։ Լավ, ձեզ դուր եկավ Մարշալ Բաբաջանյանի արձանը։ Ասեմ, որ պարոն Մատինյանի հայացքները շատ ամբողջական են, ես դրա համար ժպիտով եկա, այսինքն կա ներդաշնակություն իր հայացքների եւ իր ստեղծած ուրեմն արձանի միջեւ։ Հիմա ինչը տրամաբանական է։ Հա, տրամաբանական չէ, հաճախ օրինակ եթե մարդիկ անում են պատվերով, այսինքն փողի համար են անում։ Հենա փողն է չեմ ստացել։ Փողն էլ։ Տեսա, մի հատ պարտավորագի։ Տեսա։ Պարտավորագի, ունեն որ պարտավորվել եմ որ փոստա։ Հենա փողը չեմ տվել արդեն։ Չէ, ստա պարտավորագի է։ Հա, ուրեմն տեսա, պարտավորագի։ Ձեռով գրած։ Հա։ Ես հավատում եմ, դու փող չստացակ աշկից։ Դե հիմա ոչինչ, ի՞նչ է այնու։ Դա լրություն։ Հա։ Չէ, ես առաջարկում եմ, որ տոկոսներ էլ ավելացնեք, որովհետև այսքան խոսակցությունը, որ ես արցանի շուրջ եղավ, այդ բանի վնասակարությունը։ Բայց ես դուր եկել արձան, թե ոչ։ Ուրեմն ասեմ, երկու ասպեկտ կա այստեղ։ Օրինակ, ես կարող եմ շատ մարդիկ զարմանան, ես կարող եմ կողմ լինել տեսականորեն, որ ասենք ի տարբերություն Միկոյանի Բաբաջանյանի արձանը Հայաստանում որևէ տեղ դրված լինի։ Ինչի համար։ Որովհետև Բաբաջանյանը հաղթող, տաղանդավոր ապրես զորավար է եղել, որը ֆաշիզմի դեմ պայքարում, այս կողմում էլ էին ֆաշիստներ, բայց քանի որ Գերմանիաներ այդ մեծ աղետը Գերմանիաներ սկսել, ուրեմն ասենք այդ Գերմանիան ֆաշիստական Գերմանիան պետք է ոչնչացվեր եւ կատարել է շատ մեծ նշանակալի դեր։ Այստեղ ուրեմն ես գալիս եմ մի շատ նուրբ պահի։ Դա տարիքն է այն մարդու, ում որ նվիրված է արձանը։ Ես գերադասեմ, որ նույնիսկ խոսենք քանդակի մասին, որովհետև այդ արձան, մահարցան, այս իմաստով քանդակը ավելի կեսունակ է, ավելի հաճախ է, ավելի ակտիվ է հարաբերության մեջ մտնում շրջակա միջավայրի հետ, մարդկանց հետ, ովքեր որ դիտում են, հա, այդ իմաստով, այսինքն ես համարում եմ, որ որպես քանի որ արցան է, այստեղ կորցնում է ինքը, մյուսը տարիքի գործոնը։ Ուրեմն ես կուզենայի, որ մենք Բաբաջանյանին տեսնենք 1945 թվականին, ինչպիսին որ ինքը կար։ Հիմա մենք տեսնում ենք մի թոշակառուի, որը նստած է այդ պլպլան շորերով, բան, ասենք, ծարումեց եւ չգիտես ոնց վերաբերվես իրեն։ Ու կա արդեն 1956 թվականի գործոնը։ Եվ պետք է հիշենք, այդ հունգարյան շատ նուրբ թեմա է մեզ համար, ես էլ իդեպ հունգարենի մասնագետ եմ, հունգարենից թարգմանիչ եմ, որ Ռամիս Սաֆարովին հունգարացիները հանձնեցին Ադրբեջանին։ Հիշում եք, մենք, հա, մենք ոնց, չէ, մենք ոնց վրթովվեցինք, չէ՞։ Ճիշտ էր, որ վրթովվեցինք, ճիշտ արեցինք։ Ճիշտ արեցինք, որ վրթովվեցինք, ճիշտ արեց Սերժ Սարգսյանը, որ հարաբերությունները խզեց Հունգարիայի հետ դիվանագիտական։ Ես էլ եմ կողմ դրան։ Հիմա տեսեք, այստեղ մի մարդասպանի արտահանձնելն է մի կողմում, որը մեր արդարացի վրթովմունքը առաջացրեց, որովհետև սոսկ մարդասպան չէր, քնած մարդուն էր, մարդու էր մորթել, քնած սպայի, այո, այո։ Հիմա մյուս կողմից պատկերացնենք, ոնց որ մեր Գուրգենն էր, չէ՞, ասենք, որին մորթել է, մի ինչպես Մարգարյան, այո, մեր Գուրգեն Մարգարյանն էր, հայոց բանակի սպա։ Հիմա պատկերացրեք 2500
հունգարացի Գուրգեն Մարկարյանն էր, որոնց վրա տանկերը, չէ, ես իմ խոսքը պետք է վերջացնեմ, տանկերով կրակել են, տանկերով, ինչի համար, որովհետև ուզում էին իրենք ապրել իրենց ձևով։ Եվ Խրուշչովը շարունակելով իներցիայով, թե ինչպես Ստալինյան գիծը, ուրեմն տանկերը մցրեց եւ այդ տանկերը ունեցել են հրամանատար։ Այդ հրամանատարը եղել է Մարշալ Բաբաջանյանը։ Ասել է կրակեք, կրակել են քաղաքում մինչև այսօր, ով որ Բուդապեշտում եղել է, մինչև այսօր Բուդապեշտում տեղեր կան, որ մնացել են շենքերի արկերի հետքերը, գնդակների հետքերը մինչև այսօր մնացել են։ Այսինքն այդ իմաստով ես համարում եմ, որ այդ տարիքում տենց որ ինքը նստած է ու ոչ մի բանի իր հետ ոչ խիղճն է խայթում այդ 2500 հոգու եւ 200,000 հոգի էլ փախստական դարձավ Հունգարիայից փախավ այդ դեպքերից հետո դրանց էլ հիշենք եւ ոչ մի այդպիսի բան չի եղել այսինքն այո դուք խոսում եք Նապոլեոնի մասին Ալեքսանդր Մեծի մասին միանշանակ մարդիկ չկան միանշանակ մարդիկ կային սովետական դասագրքերում որ այս սրանք բոլորը հրաշալի բարի են սքանչելի այս մյուսները չարեր են բոբո են չէ դրա համար մարդուն պետք է իր արարքների համար դատել դա մի գործոն մյուսը որ ես համարում եմ որ Բաբաջանյանը համահայկական մասշտաբի երևույթ է ասենք այ Միկոյանի քննարկումը սկսվեց քանի որ հանրությունը դեմ եղավ այս ժամանակ ոնց որ ասենք կիսաթաքուն մի ավանում ասենք թե դնեն, հա, Երևանի մի շրջանում դնեն։ Ես սա սխալ եմ համարում, համ ճիշտ եմ համարում, որ այդ մասշտաբի գործիչի մրցույթը էլի կայանար, բայց ամբողջ Հայաստանով իմանար, քննարկեինք այդ, ասենք միգուցե ես այս իմ մտքերը ասեի եւ դիցուք դուք համաձայնեիք այդ մտքերի հետ, ասենք տարիքի առումով, ասենք արցան քանդակ տարբերության իմաստով օրինակ համաձայնեիք, հա։ Այս երկու ասպեկտը կա, որ ես կարծում եմ, որ երբ եք զուտ արձանը էսթետիկ տեսքով քննադատության ենթարկվեց, ձեր դուրը գալիս է։ Ես Պետրոս պետք է խոստովանեմ, որ եթե դուք ինձ ասել եք, որ ես պետք քանդակագործը պետք է այստեղ լինի, ես կարծում եմ, որ Նժդեի քանդակագործն էլ է լինելու, ասենք մի տենց ընդհանուր թեժ խոսակցություն կլինի։ Հիմա ես ասենք պարոն Մատինյանի հետ առաջին անգամ եմ հանդիպում, ինձ համար շատ համակրելի մարդ է, ես արձանի մասին համարում եմ, ես տգեղ եմ համարում, որ ես ասեմ իմ գնահատականը, այսինքն ես ընդհանուր առմամբ այդ էսթետիկան չեմ հավանում, բայց այս պահը ինձ կաշկանդում է ճիշտն ասած, որովհետև մենք իր արվեստանոցում, եթե ասենք նստենք մի բաժակ ծիրանի օղի խմենք, բան ես այնտեղ ավելի անկեղծ կասեի իմ կարծիքը, քան հիմա ես կաշկանդվում եմ հանրության առումով, ասենք իմ որ գեղագիտական չափանիշները արտահայտել ավելի հստակ։ Տիգրան Քոչարյան, խնդրեմ, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն հավելելու համար, եւ այսպես հերթական արձանը եւ հերթական սուր բանավեճը մեր հասարակության մեջ։ Մի մասը գտնում է, որ Բաբաջանյանը ազգի հերոս է, իսկ արձանը ցույց է տալիս նրա այսպես մասշտաբայնությունը։ Մի մասի համար դա Ստալինյան դիկտատուրայի ոճ է։ Եվ Բաբաջանյանը մարդասպան է։ Նա, ինչպես ասաց պարոն Մարտիրոսյանը, սպանել է 2500 մարդու սպանելու հրամանը տվել։ Ձեր մեկնաբանությունը։ Գիտեք, չեմ ուզում անձնավորեմ, բայց ինձ թվում է, որ Հայաստանում ինչ որ պոլիցիաների թորներ են ապրում հիմա, որոնք իրենց շատ վատ են զգում, որ խորհրդային միությունը նացիզմին հաղթել է։ Եվ ամեն ձև փորձում են այնինչ որ եղել է լավ բան խորհրդային միության ժամանակ, այնինչ որ մենք հպարտանում ենք, հա, դա ոչ միայն Բաբաջանյանի հարազատ օրեղբայրը զոհվել է, իմ պապսեն մահացել է, իմ պապսեն մասնակցել է երկրորդ աշխարհամարտին, ես ուղղակի գալա հաստատություն էլ էլի, եկեք ես ավարտեմ, հետո պոլիցիաների հետ աջակցները, չէ, ես ասեմ, որ հիմա փորձում են բացել ամենիչ ինչ եղել է խորհրդային միության ժամանակ եւ այդ կարծիքը, հա, որ Բաբաջանյանը կրվել է ուրիշ երկրի համար, այն որ Բաբաջանյանը Հայաստանի համար ոչ մի լավ բան չի արել, դրան գումարում են արդեն Մարշալ Բաղրամյանին, դրան գումարում են Խուդյակովին։ Չէ, իմ ասած, չէ, ես ասում եմ, չէ, ես այն մարդը, որ Պետրոս, այն մարդը, որ այդ տրենդը տվել է, այն մարդը, որ այդ տրենդը տվել է, հա, ինքը շատ պարզ բացատրել է, ես ուղղակի ցավում եմ, որ ինքը այստեղ չէ, որտեղ ես իր երեսին կասեմ։ Երկրորդը առանց նեղանալ պարոն Մարտիրոսյան, բայց Բաբաջանյանին համեմատել ինչ որ ձևով Սաֆարովի դա ուղղակի ստորություն է, որովհետև Սաֆարովը սպանել է հայի, հա, սպանել է Բուդապեշտում, սպանել է ուրիշ երկրում, սպանել է քնած հային։
պարոն Մարտիրոսյան, մենք ձեր այս պարապաշար օգտագործելով այդ Հունգարիա ապստամբության ժամանակ ձեր արած Խորհրդային միության, երբ որ բանավեճություն օգտագործում եք, Խորհրդային միության, թող ես խոսեմ, հա, Խորհրդային միության 600-ից 800 զինվոր մահացել է ապստամբության ժամանակ։ Վարան, վարան։ Չէ, ինչ։ Չէ, ես բանն եք խոսում։ Չէ, ոսկը արածն է, դուք ասում եք ստոր, ես ստորը դուք եք։ Ձեր չեր ասում, ձեր չեր ասում։ Ոչ, ես չեմ ասում։ Պարոն Մարտիրոսյան, ձեր չեր ասում, ձեր արածին էր ասում։ Թող գնա։ Լավ։ Խնդրեմ։ 800 հոգի Խորհրդային միության բանակից զոհվել է Բուդապեշտում։ Դա եղել է խաղաղ ցույց։ Հա։ Տանկերը կրակել են շենքերի վրա, որտեղ խաղաղ բնակիչներ են ապրել, թե ապստամբներ են զինված եղել։ Եվ այս ամեն ինչում այսպես շուրտալ եւ փորձել Չարդախլու գյուղի հերոսներից մեկին, հա, հերոսական գյուղի, որ միշտ հպարտացել ենք իրենց արածը, որ իրենք հերոս են։ Հետո ինչ որ մենք ենք եղել Խորհրդային միության անդամ։ Մենք եղել ենք Խորհրդային միության մաս եւ մենք հպարտանում ենք սովետական զորքերը, այնտեղ տերորիստների են սպանել։ Այնտեղ եղել է զինված ապստամբություն եւ Խորհրդային միությունը գնացել է ճնշելու զինված ապստամբություն եւ համեմատել քնած մարդուն սպանողին, հա, Վարշալ Բաբաջանյանի հետ, որը ճնշել է զինված ապստամբություն, իմ կարծիքով ես արդեն ասացի այդ խոսքը եւ կարող եմ մի քանի անգամ էլ կրկնել։ Եկեք վերջ տանք պատմությունը շուրջ տալու, պատմությունը փոխելու եւ ամեն ինչ ներկայացնելու, միայն եթե դու Սովետին դեմ ես եղել կամ Ստալինին դեմ ես եղել, դա չի նշանակում, որ դու քո այ ազգի արժանի զավակների հիշատակը պետք է փոխես։ Արվեստագետ Արման Գրիգորյան, խնդրեմ Արման։ Ես ռեժիսորներին խնդրում եմ նայեն տեսնեն Վարա Մարտիրոսյանը, եթե ընդեղա բերման ենթարկեն։ Խնդրեմ Արման, քո կարծիքը։ Արձանը լավն է, լրություն։ Իսկ Բաբաջանյանը հերոս է, քանի որ նա ճնշել է զինված ապստամբություն։ Նա ուրեմն այդ արձանը լավն է, թե վատ է։ Ինքը հերոս է, որտեղ ինքը հաղթել է համաշխարհային պատերազմի մասին։ Դա ոչ ոքի վիճարկում, ոչ մի կողմից։ Այդտեղ ինքը հերոս է։ Ոչ մի կողմից։ Ճնշել է, արդեն ինքը կատարել է իր պարտականությունները։ Այստեղ ոչ հերոսություն կա, ոչ ստորություն։ Ես հիտերի տեղականներն էլ էին հրաման կատարում, եթե հրամանի մեջ արծա, խնդրեմ։ Եթե այդ արձանը լինի մոդել, դառնա մոդել, եւ ասենք թե ուրիշ երկրների արվեստագետներ ձգտեն իրենց հերոսներին այդ արձանի նմանությամբ, օրինակ Հյուսիսային Կորեայում ես տեսել եմ նմանությամբ, դե Հյուսիսային Կորեան էլ էր մտնում այդ մեր իդեալոգիայի մեջ, բայց ես ավելի շատ կարծում եմ, որ Ղազախստան կամ Միջին Ասիայի հետ պետք է համեմատել։ Ես ինքս կասկածներ ունեմ, որ այտեսակ, ասենք այս արձանը կդառնա տենց մոդել եւ կուզենա նմանացնեն իրենց ուրեմն մոնումենտները, բայց դա վիճելի հարց է, որտեղ ժամանակը ցույց կտա այդ առումով, ուրեմն այդ հարցը թողնենք։ Արդյոք արժեր այդ արձանը դնել, թե չէ, ուրեմն դա էլ կապված է մեկ այլ պրոբլեմի հետ, որովհետև կարծեմ տենց բացատրեցին, թե եղել է մի արձան, որը հետո տեղափոխել են Ղարաբաղ, ու քանի որ տեղ փողոց կար եւ ես քաղաքապետարանի ուրեմն խոսում եմ, ասենք Բաբաջանյան փողոցում եղել է մի արձան, որը տեղափոխել է Ղարաբաղ, Երևանում ասեցին, Երևան որ արձան, ամենայն դեպս այսինքն սովետական ուրեմն սովետականի հետ է կապված, որ սովետական ժամանակում դրված եղել է արձան։ Բաբաջանյան։ Հա, Բաբաջանյան արձան ասում են եղել։ Չի։ Իրանց գյուղում ա եղել Չարդախլուն, որը որ հանձնելուց հետո Չարդախլուն թանգարանն էլ ա եղել Բաբաջանյանի, այսինքն սա ավերել են, ոչ մի բան չա, ես չգիտեմ։ Արձանը բերել են Ստեփանակերտ, թե չէ, քաղթի ժամանակ, այսպես ասած, հա, իրա որոշ արխիվներից տարել են, բայց արդեն դեպքում, հա, կոնկրետ չգիտեմ, բայց այսինքն ոնց որ մի տեսակ վերականգնելու հետ է կապված, այսինքն ոնց որ ռեկոնստրուկցիայի հետ։ Չէ, ռեկոնստրուկցիա արել են նոր Չարդախլուն, սրանից 3 տարի առաջ կամ 2, ուրեմն նոր Չարդախլուն հիմա կոչվում է, ոնց է կոչվում, Ռոյնբերյանի շրջանի, հա, Զորականն է, այո, ահա։ Ուրեմն այդ եւ մի հատ բան եմ ուզում ասել, որ խոսում եք հանդակագործների հետ, նախքան ստեղ գալը, ու տենց կարծիք ասեցին, որ ոնց որ ավարտը լինի սոցիալիզմի, ասենք սովետական քանդակների կամ այդ տիպի արվեստի, եւ սենց ինքներան պետք է դա
ինքներն ավարտվի, այսինքն ինչ որ վերևի որոշմամբ ասել, որ հետ սովետականի փոխարեն հիմա ոչ սովետական արվեստ պիտի անեն, երևի դա դժվար է, այսինքն հետ սովետականի տակ մենք այնուամենայնիվ հասկանում ենք սովետականի ուրեմն դանդաղ տենց մարելը, եւ դա երևում է եւ ուրեմն քաղաքականության մեջ եւ ասենք թե ԵՏՄ անդամ բոլոր պետություններն են այդ դանդաղ կուրսը վերցրե, հա, ասենք ոնց որ բյուրոկրատական ապարատը, որը ղեկավարում է, ոնց որ մի ժամանակ կա պարտիա վլաստի եւ այդ պարտիա վլաստին ունի առաջնորդ, որոշ դեպքերում այդ առաջնորդներին միանգամից արձան են դնում, որոշ դեպքերում այդ առաջնորդները ցմա, ուրեմն պիտի լինեն առաջնորդ, այսինքն այդ ամենը սովետական, այո, հիմա այդ սովետականը ինչպես կտրանսֆորմացվի, արդյոք կդառնա ոչ սովետական, որովհետև պետք է հաշվի առնենք, որ մենք ունենք մեծ սփյուռք, որը սովետական անցյալ չունի, եւ նա չի հասկանում այդ պահը, այսինքն կա ուրեմն ազգի միասնության շատ կարևոր մի հարց, որը նաեւ արվեստագետի հարց է, ու հետեւաբար նաեւ ուրեմն դա պիտի արտացոլվի այդ մոնումենտների մեջ, վերջի-վերջի մոնումենտները դրվում են նրա համար, որ մարդիկ, այդ քաղաքում ապրող մարդիկ, ինչ որ մի բան հիշեն, ինչ որ մի բանի ուրեմն ձգտեն։ Հիմա գանք Բաբաջանյանի որպիսությանը, էությանը։ Ես մի հատ հարց տամ, դուք Վաշինգտոնում եղել եք։ Չէ։ Ավրամ Լինկոլնի արձանը տեսել եք։ Տեսել եմ ֆոտոյը իհարկե։ Հա, տեսել եք։ Չէ, նույն ձևի աթոռի մեջ նստած, համարյա թե ոտը ոտի վրա մոնումենտալ արձան։ Դա սովետի է։ Նույն ձևի չէ։ Համարը նույն գաղափարն է, նստած աթոռի վրա։ Չէ, լավ է, որ իհարկե որ կոստյումով, կարան բաբշկա եկավ, էլ պրեզիդենտները մենք հայկանդակագործ ենք ունեցել Լինկոլնին։ Ես դուր չի գալիս արձանը, հա, դա բացին դա անձնական ճաշակի հարց է, հա, բայց այստեղ ես կրկին չեմ մեղադրում քանդակագործին, դա պաշտպանության նախարարության համապատասխան ընտրողի ճաշակն է, իր դուրը եկել է, տենդերը քշել է, այդ մարդը դուրը եկել է։ Չէ, ես էլ եմ ասում, եթե ինչ-որ մեկին մեղադրենք, եթե որոշ մարդիկ կան, որոնք մեղադրում, որ անճաշակ արձան է տեղադրվել, ավելովա պատվիրատ են, որովհետև քանդակագործը արվեստագետը իր ձևով է տեսել, պատկերացրել Բաբաջանին, իրեն ոչ մի բանի մեջ մեղադրել չխոլ։ Ուրեմն ես ինչ եմ ասում, Միքելանջելոն էլ ունի նստած, հա, արձաններ, բայց դրանք արձաններ են, որոնց ձգտում են արվեստագետները, որ այ տենց լինի իրանց արձանը։ Իմ ասած այն էր, որ հիմա չքննարկենք, արդյոք կգտնվի թեկուզ մի ղազախ քանդակագործ, որը կուզենա ձեր քանդակի նման քանդականներ, ես ասեմ, դուք Միքելանջելոյի օրինակը բերեցիք, չէ՞։ Հիմա ես ոչ չէի կարա Բաբաջանյանին հուլիոս 2-րդի կերպարով անեմ կամ բանի, ասենք այդ նույն շորերով Մեդիչիների կամ ասենք մեր կանեի, այսինքն Բաբաջանյանը հակացա իր զինվորական համազգեստը, իսկ ինչ մնում է ազատության պետք է որ արդարանակ, ես չեմ ուզում որ արվեստագետը բացատրի թե ինչ այդ տենց արել, Բաբաջանյանին կարելի էր քաղաքացիական հագուստով էլ անել, բայց ես իմ առաջ խնդիր էի դրել որ անպայման հիմա ասնեմ Վարամի ասացին տարիքային ցենզը, ուրեմն Բաբաջանյանը ընդհանրեն 40 տարեկանում եղելա Բերլինի պատերի տակ, այսինքն գրավողը, ինքն է գրավել։ Հիմա ով ինչ ուզում ասի, Բերլինի օպերացիան ինքն է արել։ Ուղղակի որ հայ է, մի քիչ պահում են։ Ուրեմն ովքեր են պահում։ Ես կասեմ, հիմա ո՞նց է եղել Բերլինը, ես շատ ուսումնասիրել եմ։ Ուրեմն առաջինը իր տանկային զորքերն են մտել Բերլին։ Բայց եւ Ստալինը Բաբաջանյանին ներկայացրել է երկրորդ հերոսի աստղ։ Հետո ինքը պալկովնիկի կոչում ա ունեցել, գնդապետի։ Հետո ասելա լավ, ասել ավելի լավ է, բանը վերջացնում ենք պատերազմը, ինքը բանի հրամանատարա դիվիզիայի կան տանկայ, ավելի լավ է գնա գեներալի կոչումով մի աստղը, այդ մի աստղը չտանք, դա համար ինքը երկրորդ աստղ չի ստացել։ Հիմա բանը տարիքային մոմենտը, ես ուզեցել եմ սա պատմության համար այս արցանը, Ստալինյան ժամանակը ապրել, չգիտեմ երբ ապրել, ուրեմն այս մենք ուզեցել ենք քանդակենք մեր մարշալին, մարշալի տարիքը ստեղ չի երևում, ես մի քանի իր ֆոտոներից եմ օգտվել, այսինքն ոչ կարող եք ասել որ ինքը 40-ա, ոչ 50-ա, ոչ 60-ա, ինչ որ դա մի ընդհանրական կերպար է, իհարկե իր նման իր բարեկամները շատ հավանել են, նույնիսկ զանգեցին Մոսկվա աղջկան, ասացին որ հետո աղջիկը իմ հետ խոսեց, ուրեմն ասացին իսկական մեր համաս ձյաձյանա, որը եւ շատ հետաքրիր բաներ պատմեցին, իրա մարդկային
հատկությունների մասին, որ մարշալական շորով գնում գյուղում գերանդիով խոտ էր ընծում։ Լավ, սոցիալիզմի շատ արձանը մենք գիտենք։ Հիմա ձեր կարծիքով։ Սոցիալիզմի հաշարքի մեջ Վուչետիչը եւ այլն։ Սոցիալիզմի ներկայացուցիչը։ Հիմնադիրներից։ Հա, հիմնադիրներից է վատ քանդակագործը։ Թողсах եւ բանկ։ Դուք որտեղ եք դնում։ Չէ, ձեր արձանը դուք ինքներդ այդ սոցիալիզմի չափուժումն են այստեղ եկի կանգնել։ Ձեզ ուր եք դնում։ Բանկիկան, հիմա գանք այն բանավեճին, ինչի պատճառով բարամը լքեց։ Այո։ Մեր եթերը արժե դնել նրա արձանը, թե ոչ։ Քաղաքական իմաստով։ Այո, հերոս է, թե մարդասպան։ Քաղաքական իմաստով, ուրեմն, որովհետև այսօր կա այդ վերականգնման, ոնց որ նոստալգիայի նման մի բան, կամ համենայն դեպս ոնց որ ինքնապաշտպանական ԵՏՄ երկրները, ոնց որ այնուամենայնիվ այնքան նոր ծրագիր չեն առաջարկում, ինչքան պաշտպանվում են, եւ ռեկոնստրուկցիա է տեսակ մի բան կա սովետի, ուրեմն ինքը խորհրդանշող կարող է դառնալ, որովհետեւ արձանը նենց տեղ չէր դրված, որ պիտի տենց ուշադրություն դարձնենք, բայց քանի որ 4-րդ պատերազմից մեր մոտ առաջացած այդ Ռուսաստանի հետ մի տեսակ զգացմունքային, հա, խնդիր, այդ էր պատճառը, որ ուշադրությունը շատ կենտրոնացավ արձանի վրա։ Այսինքն, արդյոք ճիշտ է, որ Հայաստանը գտնվի ուրեմն ԵՏՄ-ի մեջ։ Հիմա այդ առումով կարծում եմ, որ ուրեմն քաղաքական բանը ոնց որ թե Հայաստան ուրիշտեղ չի երել կարող լինել, պիտի լինի ԵՏՄ-ի մեջ։ Հունգարիայի դեպքերի մասինը։ Հունգարիան դիտվում է որպես, հա, լատինախոս արևմուտք, որից մենք հա պաշտպանվում ենք Ռուսաստանն էլ գլխավորությամբ կամ Ղազախստանը, բայց ցագումով ով է հունգար։ Վարամը ասում է, ոնց կարելի է զինվորականին մարդասպաններ։ Վարամը ասում է, որ նա մեր զորավարները մարդասպաններ, ֆաշիստների մեջ մարդասպաններ, մեր զորավարները մարդասպաններ։ Գիտեք, մարդասպանը այս ֆաշիստները, մարդասպանները զինվորական էին, որոնք միլիոններով սպանում էին, նրանք մարդասպաններ։ Եթե դու պատերազմի ժամանակ ես, քրմի ժամանակ ես սպանում, մարդասպան լինելու գործը այդտեղ բավականին մեղմում է։ Եթե դու Էխման ես, որ վագոններով գնում ես հրայից վառում, դու մարդասպան ես։ Եթե դու մենք կներեք, Բաղրամյանը չի գնացել ենթադրենք փորձերի համար հունգարացի սպանել, կտրտել կամ ինչ որ Բաբաջանը զինված ցուցարարներին սպանել, զինված ցուցարարները կրակել են զորքի վրա, զոնքը կրակել են զինված ցուցարարի վրա, այստեղ այդը նորմալ է, ամեն դեպքում երբ մարդը զովում լավ չի, բայց այստեղ ասել Բաբաջանին, ասել մարդասպան, ես փորձեմ ես բացատրել, թե եթե մենք բացարձակապես կապ չունենք, սա վերջի 5 տարվա ընթացքում ռուսերեն ասում ցելենապրավլինի քաղաքականությունն է գնում բացել ամեն ինչ, ինչ կապված է խորհրդային միության լավ կողմերի հետ։ Որտեղ է գնում այդ Ռուսաստանում էլ է։ Մեր մամուլում է գնում, Ռուսաստանում էլ է գնում, Հայաստանում էլ է գնում, այսինքն այն ինչի համար մենք հպարտացել ենք, հա, իրոք այդ մարդը։ Այդ վերանայման ինչա պրոցես է գնում։ Նույն մարդը, որը Բաբաջանյանին համեմատում է Վարամը, չի, համեմատում է Սաֆարովի հետ, հա, ով այդ բանը տվեց, ինքը ասել է։ Ո՞վ է, ո՞վ է եղել այդ մարդը։ Հա, ասում եմ, հիմա չեմ ուզում ասեմ, թող գար, ես իրեն չեմ ասի, հաղորդումից հետո կասեմ։ Բավականին հարգարժան քաղաքագետ եւ այլն եւ այլն։ Ինքը նույնի մտքի մեջ շարունակել է, ասել է, որ Մարշալ Բաղրամյանը Հայաստանի համար ոչ մի բան է, որովհետև այդ մարդը կարվել է ուրիշ պետության զորքերում, ղեկավարել ուրիշ պետության զորքի, Հայաստանի համար ոչ մի բան չի արել։ Այսինքն այդ դրամաբանությունն է գնալ, ամեն ինչ այսինքն սրբել եւ փորձել արդեն ինչ որ այլ ազդեցություն։ Իսկ դուք ինչի կողմնակից եք։ Շատ կներեք, եթե այդ դրամաբանությունը շարունակեն նայելու։ Եկեք Միսակ Մանուշյանի փողոցը վերանվանենք։ Անցյալը քննադատներն են, ոչ մի բան չի արել Հայաստանը։ Իդեալականացնենք, այսա հարցը։ Չէ, եկեք գիտեք ինչ անենք, եթե մենք ունենցնենք լավն ու վատ, եկեք որը լավն է պարծենանք, որը վատն է եղել, փորձենք մեր մեջից ուղղել, բայց չկանգնենք ասենք մեր մարշալները մարտահրավերն են կամ մեր մարշալները Ռամիլ Սաֆարովին հավասար մարդիկ են, դա ես չգիտեմ, բարձր կարող։ Համենայն դեպս էմոցիոնալ է տեսակ ռեակցիա տալը ձեր կողմից, որովհետև այդ հայցը գցում են ժողովրդի մեջ, եւ հիմա վաղուցը մեկը կարա կանգնի արդեն մնացածներին Սաֆարովի արարքը, դա ես չեմ պատկերացնում, դա ինչի հասկանում է։ Զինվորականը, որը գլուխ է փորձում։ Վահրամի, ես հասկանում եմ, Վահրամի, Բաբաջանյանը նույն Սաֆարովն է, որովհետև դուք ոչ թե քննադատական վերլուծական, չէ, որովհետև կա հատուկ քաղաքականություն, ամեն ինչ ինչ կա ջնջել, ամեն ինչ ինչ կա իջացնել զորական մակարդակի, եւ դրանով ինչ որ բան ունի, ոչ, այս ամեն ինչին պետք է դեմ տալ, որովհետև այո, եղել են վատ բաներ քաղաքային միության ժամանակ, մենք կորցրել ենք Արցախում Նախճեվանը քաղաքային միության ժամանակ, բայց մենք տվել ենք նաև այնպիսի հերոսներ, որոնցով ամբողջ աշխարհն է բարձրանում, ոչ միայն մենք։ Եվ մենք փորձում ենք մեր այստեղից, հա, կանգնել, ինչ որ ամեն մեկը կարա կանգնի, ասի Բաբաջանյանը հավասարազորը Սաֆարովին, երբ որ Բաբաջանյանի անունով
բազմապ նույն Օդեսայում, հա, ուկրաինական, որտեղ դեկոմունիզացիա է գնում, Բաբաջանյանը տախտակրուցա տախտակը, որտեղ ինքը ապրել, այնտեղ կա, ոչ մեկի մտքով չի անցնում գնալ Բաբաջանյանի այդ տախտակը քանդել։ Այսինքն ուկրաինացին, որը Մայդանը անցել, ավելի շատ է հարգում մեր հերոսին, քան մեր մոտ որոշ մարդիկ։ Իմ կարծիքով պետք է ընդհանրապես այսպիսի խոսակցությունը քոքից կտրել, նույնիսկ չթողել, որ դա մտնի ինչ-որ խոսակցական բանակային։ Հավանում եմ։ Ես մի քիչ ուրիշ ձևով եմ նայում, որ խոսակցություն լավ է, որ միշտ լինի, եւ ուղղակի խոսակցությունը այս տեսակ էմոցիոնալ եւ փոխադարձ վիրավորելու դաշտում չպիտի լինի։ Հիմա ինչ վերաբերվում է, ասենք թե սովետական ժառանգությանը, մենք մի երկիր ենք, անկախ Հայաստանը, որը գցել է Լենինի արձանը, Մերկուրովի հենց կատարած Լենինի արձանը։ Այսինքն մենք ունենք եւ այդ փորձը, ուրեմն քննադատորեն նայելով Շահումյանի արձանը չենք գցել։ Լենինի արձանը մենք գցել ենք ոչ նրա պատճառով, որ դա կոմունիզմ ա եղել, այլ Լենինը զուտ հայկական տարածքները, որ տվել է Ադրբեջանին, դրա համար ինքը չի ընդունում։ Չէ, տեսեք, այստեղ մի ենթատեքստ կա, բացի այն, որ ինչ-որ անձիկ փորձում են ինչ-որ բան են մեղքի անձվիզը, տեսեք, մարդիկ ասում են, որ մեր երկիրը ինչի՞ց է տարապում, հա, այդ սովետական մտածելակերպի մնացուկներից վատ առումով գողանալ երկրից, հա, այդ չինովնիկությունը, այդ մեկ կուսակցականությունը, այդ պարկ, որ նստում են, իշխում են, ղեկավարում են սովետի վատ բարքերի ձևով, մարդիկ ասում են, մենք տարապում ենք սրանից։ Պետրոսյան, դա ուրիշ հարց է, կոռուպցիայի դեմ պայքար ենք, բացի քիչ ասում են, եթե մեր Ղարաբաղում այսօր զենք չկա ժամանակակից, նրա համար որ այսպիսի կառավարություն այսօր ստեղ, այսպիսի մտածելակերպ տարբերակ, որ է գումարը ավելանատային Ղարաբաղի արձանի գումարը տային Ղարաբաղի համար։ Չէ, դու այդ պրիմիտիվությունը կարծացած ես կարծիքով։ Մարդիկ ասում են, եթե մենք պայքարում ենք սրա դեմ, եւ դուք բերում եք, դնում եք այդ ձևի արձան, որը հենց այդ ժամանակահատվածն է փառաբանում գովերքում, մենք չենք հասկանում, դուք չեք հասկանում։ Բայց ժամանակահատվածը եղել, եկեք սովետի լավ կողմերը նայենք, 1990 թվականին Հայաստանում ապրել է 4 միլիոն մարդ, ուրեմն 4 միլիոն մարդ փախել են այս երկրից, հա, սովետական միության մնացուկից, միության ոչ վատ բաներ էլ է եղել, ուրեն իմիկվա Շիրազները, ուրեն իմիկվա Ավետիք Իսահակյանները, Կապուտիկյանները, 25 տարվա մեջ ինչի՞ չի ստեղծվում դա։ Չէ, եկեք, եթե մենք լավն ենք ասում, վատն ենք ասում, լավն էլ ասենք, հա, որովհետև մի մեծ շերտ է եղել խորհրդային միության ժամանակ, մշակույթը, եկեք դա էլ փնովենք, հա, եկեք Արամ Խաչատրյանը արձանել հանենք, որովհետև ինքը ռուսերեն Ռուսաստանի համար է ստեղծագործել, Ռուսաստանում ապրել։ Դու չես լսում ես ինչ ասում, չէ, մենք ամեն ինչ ուղում ենք, եկեք, եկեք կոռուպցիա դեմ ասում ենք, որ մենք պայքարում ենք այդ վատ մտածելակերպի դեմ, վատ մտածելը, ի՞նչ արել Բաբաջանյանը, կոռուպցիոներ ա եղել, փողակեր էր, հա, զինվորից Զենքը վերցրել է ծախելը, թե սիմվոլը, սիմվոլ է տալիս, այ հա, տեսեք սովետական միության սիմվոլը, հաղթական սիմվոլը, այ սովետական միության, մենք հարցնում ենք, որ հայերը ներդրում են ունեցել նացիստական Գերմանիան ջախջախելու համար, ամբողջ մարդկությունը դրանով բարձնում, ինչից մենք վազգանք, վազգանք որ Բեռլին ենք մտել, վազգանք որ 4 հատ մարշալ ենք ունեցել, վազգանք որ մի գյուղը տալիս է 3 մարշալ ու չգիտեմ բազմաթիվ հերոսներ, ինչի մենք դրանից պետք է հետ կանգնենք։ Վաղնել եկեք ամաչենք, որ Ղարաբաղ ենք մտել ինչ-որ բան արել։ Այն մյուսերը եկեք բան, Արկադի Տեր Թատրոսյանն ասենք, ինքը մարդասպանը մարդասպանել, որտեղ կարող է ինչ-որ մարդ կանգնի։ Չի կարելի, ես էլ եմ ասում, ես դեմ եմ որոշ գաղափարներ, որ մցնես դիսկուրս։ Ոնց էլ մարդը մոտենա, սկսես իր ծնողը քննարկել։ Ինքն էլ ասի, ինչ ես ասում, կասի դեկեք դիսկուրս անենք, էլի։ Չէ, բաներ կան, որ չարժե անել ընդհանրապես։ Բաներ կան, որ սրբությունն է։ Չի կարելի սրբությունները մտնել քննարկման մեջ։ Համաձայնի ծայրահեղացնում է Տիգրանը։ Չէ, դու շատ ես ծայրահեղացնում, որովհետև սովետական միությունը այնուամենայնիվ այն երկիրն է, որը, ասենք, հա, դաշնակցության Փետրվարյան ապստամության ժամանակ էր կոտորը եւ իրակ դա չեն ներում։ Հետո ուրեմն հսկայական մենք սփյուրք ունենք, որը չեր համարում, որ այդ իշխանությունները որքան միություն ունեցել է բազմաթիվ բաներ։ Հա, այսինքն դա չի էլի, որ մինչև նորմալ, ես չեմ ասում, որ շատ լավն են ոչ մի քիչ։ Չէ, բայց բարի տակ, ոնց որ բանաձևով անկանելի նացիզմի վրա, հա, նացիզմի անկանելիության բան ինձ թվում է պետք չի դնել, եւ մենք պետք է քննարկենք։ Այսինքն, իհարկե, երբ մենք քննադատում ենք Բաբաջանյանին, արձանը, մենք մի տեսակ քննադատության ենք ենթարկում սովետական միության հաղթանակը նացիզմի նկատմամբ։ Այո։ Ինչ ընդունվածա Պրիբալտիկայում, Ուկրաինայում, հա, համաձայն ես, կա այդպես ենթադրեցի։ Ես չեմ կարծում, որ չէ, հենց Բաբաջանյանն նախորդ նշում, ոչ թե Բաղրամյանը, որը ձիու վրա նստած է,
ասենք այդ հաղթանակը, մի տեսակ չէ, ինձ թվում է դու դիտմամբ տանում ես խոսակցությունը այդ ուղղությամբ, որպեսզի հակառուսականության դիսկուրսի մեջ էլի մտնենք, չէ, հակառուսականության դիսկուրսի հարց չի։ Գիտեք, համաշխարհային կտրվածքով նացիզմի դեմ հաղթանակը եղել է համաշխարհային կտրվածքով, բոլոր նորմալ առաջատարի վրա։ Ախր գիտեք այդ որ անդադ այդ սովետական շրջանը բանը ասում է, չէ՞։ Հիմա որ ես մի հատ ավարտի հարցը։ Հիմա քանդակագործ է, մի հատ պատվեր եմ ստանում, ենթադրենք, Աշոտ Երկաթին պիտի քանդակեմ, Բաբաջանյանի շորերով քանդակեմ։ Է պիտի իր ժամանակի մեջ քանդակեմ, չէ՞։ Հիմա Բաբաջանյանը այդ ժամանակը սիրուն է շորը ինչ կարել։ Հլընդհաշակ։ Իսկ ինչ դուք տեսակ ինչքան մարդու դա դուր չեկա եւ քնածին։ Ձեր մոտ ինչ որ հարցի ցակում, գուցե ինչ որ բան այն չի։ Գիտե շարժում են այն չի։ Ես օրինակելի հասկանում եմ։ Ես ձեզ ասեմ, էլի։ Հիմա տեսեք, ես նորից եմ ասում, այստեղ մեխը չեն հասկան։ Օրինակ, ես երեկ մի հատ հերոստացիցով բան տեսա, ինչ որ մի հատ ֆոտո, ինչ որ թղթակից, արդեն գիտեք ամեն ինչը մենք կորց, սկսում ենք կորցնել։ Գնացել է գերեզմանոցներ, նախ ում ես հարցրել, դու ում գերեզմանես գնացել, նկար ես։ Նույնիսկ մեր լուրջ կինոռեժիսորները, այս նույն Ֆրունզե Դովլացյանը, չէ՞, երբ որ իր ֆիլմերի մեջ ինքը այդ գերեզմանային տեսարանները նկարում էր, ինքը փախցնում էր, ընդենց էր անում, որ չերևա, սա ումն է, ինչ է, չէ՞, բարի նպատակով էր ասեն, չէ՞։ Հիմա սա գնացել է, ինչ-որ գերման, չգիտեմ ինչ է անի, ինչ-որ ֆոտո, չգիտեմ ինչ է, ուրեմն գնացել է խալխի գերեզմանները նկարել է, սա կարա մեծ բազարի առարկա դառնա։ Մարդիկ փող են ծախսել իրանց գերեզմանը, փառայեղ իրանց մարդ։ Գիտեք ինչ, ամեն մարդու համար իր հանգուցյալը սրբությունն է, դու մարշալելա, ես իմ բանելա, պրեզիդենտ էլա։ Իրա տենց են պատկերած, տենց են ուզում թողնեն։ Հա, հիմա դա դարելա որպես, բա։ Հիմա այդ նույնը խաչքարերը սկսել է տենց բաներ անել, խաչքարը գերեզմանային, ա գերեզմանային, խաչքարը այդքան էլ գերեզմանային չի, ինչքան որ դա հուշաքար է պատերազմների, ճանապարհների ցուցանակը, հետո կամած մտել է այդ մշակույթի մեջ, այսինքն փոքր տափանից կանգնել է վերև։ Հիմա գցել են, հետո գերեզմանը ի՞նչ պատ տեղա։ Երևի աշխարհի ամենահանգիստ, ամենամեծ սեփական տեղն է, որ մարդակներ լինում է։ Ունի, իհարկե, Միքելանջելոս ախանգանքը գեզմ, բանը աշխարհի 7-րդ հրաշալիքներից մեկը, Մավզոլի դամբարանը գերեզման, չի՞։ Դե ուրեմն լոգիկան ուրիշտեղ է։ Չէ, չէ։ Տրամաբանությունը ուրիշտեղ է ուրեմն։ Չէ, տրամաբանությունը գիտեք ինչ։ Այնտեղ էսթետիկական առումով։ Նո, էսթետիկան մի կողմ թողենք, հիմա դարան էլ կարա մանրադառնամ։ Այդ որ ընդդեմ ես մի բան էի գրել, չէ, հակադաստիրակչականն է։ Ուրեմն բաները, Ամերիկա, սա որ երեխեքը նստած ամերիկյան ֆիլմեր են նայում, այն fucking հասում են, դա դաստիարակչական։ Մենք որ մեր զինվորը պատին գրելա, ես Հիտլերի մերը, հետևն էլ բան չկա, դա հակադասի, ուրեմն սա դաստիարակություններ արին, մնա, հա, տես բան։ Դա ուրեմն տրաֆեյա, ուրեմն ես ձեզ ասեմ իմ արցանի գաղափարը, տես ամեն ինչից խոսածին, ես վերջաշով մի բան մտածել եմ, չէ՞, որ արել եմ։ Ուրեմն նախ ինձ պաշտպանության նախարարությունը ոչ թե ուզում եմ հաճոյանալ, դες փողս է չեն տվել։ Հա, դուք դա պատմաբար հիշացրու։ Հա, ուրեմն նայեք ասեմ։ Չէ, մի քիչ տվել է։ Ինչքան է գումարը։ Դա կմորանաք թեման։ Ասեմ, դե ավանս տվել է, բայցարսան այդքան սարքվել է, հա։ Հիմա նայեք ասեմ։ Ուրեմն ես սենց եմ պատկերացնում, գիտեք ինչ, մենք էլ մեր հեքիաթն ենք ստեղծում, չէ՞, ասենք տես թուրքերը, մուրքերը, իրանց հեքիաթներն են սարքում, մի հատ խեթական գանգ են գտնում այնտեղ խեթայի երկրում, չէ՞, ասում են թուրքի գանգը, ապացուցում են, 6000 տարվա գանգ, յանի տեղ են ապրել։ Ուրեմն մենք ունենք պատմություն, որ Բաբաջանյանը, ուրեմն դա կոչվում է բոլոր ակադեմիական դասագրքերում, ես շատ խորը նայել եմ, ուրեմն Բաբաջանյանը Բեռլինը օպերացիայի ժամանակ ինչ հետաքրքիր բան է արել, այսինքն տանկը թիրախ է քաղաքում, իսկ հրամանը ստացված էր, որ 3 օրում պիտի մտնեն, թե չէ դաշնակից զորքերն են մտնում, ինքը մետրոյով եւ տարբեր
գետնուղիներով տանկերը հանել Ռայխստագի դեմը։ Դա մենակ հայը կարա մտածի։ Հա, եւ ուրեմն ինքը շատ կար, ինքը առաջինը մտել է, հետո նոր բանն է մտել, այն Ժուկովը։ Բայց ինքը Կոնյևի բանում է եղել, որպեսզի Ժուկովի ժողովրդականությունը ավելի բարձր, ինչ որ իսկ է, այտենց։ Հիմա նայեք, ես իմ համար պատմություն եմ հնարել։ Ես ասում եմ, ուրեմն թող 300 այդ արցանը լինի, ոնց որ ուրիշները սա գրում են, ինչ որ հնարում են իրաց պատմությունները, ուրեմն Բաբաջանը մտել է, դո լապել Հիտլերի աթոռը գրավել է, դա Վայենի տրաֆեա, ինչի վրա որ ինքը նստած է։ Ես ինտերնետից հանել եմ Հիտլերի իսկական աթոռը, իհարկե մի քիչ ձևափոխել։ Պարոն Մատյան, տպաշտպանը դուք մի օքեր պիտի դնեք արձանի կողքը, որ ինքը մարդկանց պատմի այդ։ Ես գիտեք ինչ կա, պետք չի պատմել։ Ուրեմն գիտեք ինչ, նայեք ասեմ, ես այդ հեքիաթը ստեղծել եմ, ինքը տրաֆեի վրա նստած է, ինձ ասում են, թող ոթը վրեն դներ, ես ասում եմ, հայը չի անարգում, ոչ տրաֆեը, ոչ աթոռը, ոչ մի բան։ Պարզը գրավել է, խաչն է ջարդել, այնտեղ խաչ մի քիչ երևում է։ Ու վրեն նստել է։ Իսկ ձեր կարծիքով կա Հայաստանում մեկ այլ քանդակագործ, որ ավելի լավ կքննարկի։ Իհարկե։ Ով օրինակ։ Օրինակ շատ կան։ Խիչ կա, որ լիքը։ Օրինակ, ով։ Կոնկրետ ասեմ, օրինակով կարար ավելի լավ կան։ Բայց ես ինչ իմանա։ Դե այ տեսնեք արվեստագետները տենց են։ Չէ, ես տենց, ես անկեղծորեն ասում եմ, ես այնքան քանդակագործներ կան, որ անձնական ուղղակի չեմ սիրում, բայց իրանց գործերը այնքան սիրում, ես որ մի լավ բան եմ տենում, ես շատ ուրախանում եմ։ Վերջին հաշվում դա ժողովուրդն է։ Բարի, բարի, բարի։ Ես կյանքում իմ արցանների տակ չեմ ստորագրել։ Ես լիքը արել եմ, այ գնացեք, նայեք, ոչ մեկի տակ առաջի արցանն է, որ ամենավատնա ստորագրել եմ, հատուկ թող հայուի։ Սիրելուստատողներ, ես ասեմ, որ շուտով եւս մի նոր արձանը բացվելու, խոսքը Նժդեի արձանի մասին է։ Արձանը չբացված քննադատության պակաս արդեն չկա, արձանը նման է Պետրոս Մեծին, արձանը Միկոյանի թաձայացված, նորացված տարբերակն է, ինչպես Դարթ Վեյդերի պլաշնա։ Եվ այլն պլա, հա, գիտեք, Թիկնոցը ինչի, մի խոսքով, ոնց որ թե մեզ եւս մեկ գեղագիտական բանավեճա սպասվում, բայց դա ինձ թվում է դրական է, որովհետև արձանները մեր սիմվոլներն են, իսկ սիմվոլները ինձ հետ շատ-շատ բան են ցույց տալիս մեր մտածելակերպի, մեր ապագայի, մեր վաղվա նկատմամբ։ Այ ես կարծում եմ, որ կարելի է դնել նաև կոռումպացված չինովնիկի արձանը, եւ կարծում եմ, որ այդ արձանը շատ լուրջ քաղաքական հնարանք ունենար, երկրպագություն ունենար, եւ ոնց որ մենք ասում ենք, որ Բաբաջանյանը խորհրդային միության հաղթանակի սիմվոլն է ֆաշիզմի նկատմամբ, դա կլիներ մեր այսօրվա չինովնիկների հաղթանակը մեր նորմալ կյանքի նկատմամբ, իսկ եթե փոխան մենք հիմա ապրում ենք ճարճկա, եւ ինչ որ միտեղ նաեւ իրականությունը կլներ։ Մենք կհանդիպենք մյուս շաբաթ, լսեցինք։